ازش خواستم. ها گنا گنا استنیت اینجا کاتالوم استخ اینجا از گرم تو گنا مام تو گنا استنیت اینجا از خواستم وچ مگین او کت چیز زانه کتری این ماش اینجا از خواستم Ինքը ոչ մի անելիք չունի ես տանը, մամ, թող գնա։ Լուսի, Լուսինե, թող գնա իր հոր հետ ապրի։ Դու հասկանում ես ինչ ես խոսում, սպասի չգնաս։ Ինչ ես խոսում, զարանցում ես, չգնաս։ Ինքը իմ քուրը չի, մամ, ու թողից իրավունքներ չվերապրի։ Չես զարանցես դու։ Նարե սպասի։ Դու զարանցում ես հիմար, ես թուլ չեմ տա, որ դու նարե հետ այդպես խոսես, հիմա չէ, հենց հիմա պիտի չէ եք բրներ, քո սիրելը, քո կուրանալը, քո ամեն ինչը, ինչ ես խպում, իրան կարելի է, չէ իմ կյանքը փչացնում, հիմա ոնց հետ բերեմ էդ երեխուն, հը, չես հասկանում, որ Երկուսը տել իմ հարազատ երեխեքն եք, չես հասկանում, չէ? Ես ատում եմ իրան։ Ինչ որ մի տղայի համար։ Ուզում ես թե չես, ուզում ատում եմ ու ոչ մի գործ չեմ ուզում իրան։ Դե գնա հետ բեր, ատում ես։ Ամեն ինչ իրանից սկսվեց, ես մեղք չունեմ։ Որտեղից քո սրտում այդ ատելությունը։ Կուրացել ես ուղղակի, դե գնա հետ բեր, գնա, գնա ասում եմ քեզ, գնա Ախր ոնց չեք հասկանում, որ երկուսը տել իմ հարազատ երեխեքն եք, ոչ մի տարբերություն չկա, երկուսը տել ես եմ բերել, հասկացար, հա? Եթե մեկը պիտի գնա ես տնից, երևի ես կլինեմ. Հիմար ես ուղակի, չգիտես ոնց հակ ես սիրում։ Սաս ճան, վերջ, քաղցր կյանքիդ վերջը եկավ, հիմա արդեն պատասխան տալու ժամանակն է, տեսնենք այդքան ուժում ես, որ արածներիդ համար պատասխան տաս։ Լիկո միջև հիմա աչկերիս առաջը, տանջված, լացած, իսկ Լուսինեն, Ուսինեին կործնելու մտքից ուզում եմ մեռնը, ոնց ես կարողացա, ոնց։ Վերկաց տուն գնանք, կմրսես, ամն չեմ ուզում, դողում ես, նարե, արի բամբերեմ, հակի գնում ենք, գնանք մի քիչ դուրս, գնանք խոսանք իր, արի թապանք, գնանք, ես գիտեի, որ դու ոչ մի տեղ չես գնա, բայց չես նստելու ես դա, ես մենակ քո համար չեմ գնացել, որտով գիտեի, որ հետևից գալու ես, թե չէ շատ շուտվանից կգնայի, Լուսին ենք ես սիրումը, կժի նման, կժվել է, բան չի հասկանում, այդ տղայի պատճառով աչքերը մտնել են, չես հասկանում, ինչես ուշանություն ասում։ Ես էլ եմ իրան շատ սիրում, բայց ես երբեք ինչքան էլ նեղացած լինեի, ինչքան էլ վիրավորված լինեի, այդենց բան իրան չէի ասի, ես երբեք իրան չեմ ների։ Սուտ ես ասում, կներես, չեմ կներես, դու ուրիշ ես, դու ուրիշ ես, նա
Ես դու հասկանում ես, որ ինքը իր տնից ինձ դուրս է անում։ Իրա չէ, քո տնից, քո տնից, քո նա, քո տնից, արի վեր կանց գնում քո տուն, արի գնանք քո սանք, ես քո խոսելու բան ունեմ, արի։ Դու ճիշտ ես, Լուսինեն իրավունքն ունի իրան այդպես բայ, բայց հասկացի, աչքերը մթնելա, բոլորիս իրա թշնամիներն ենք դարել, ատումա բոլորիս, կարծում ես ինձ չի ատում, վերկաց գնացինք։ Մամ, ես կարամ ամեն ինչ հասկանամ, բայց Լուսինեն ես չեմ ներելու։ Դե ուրեմն ես եմ նստում, այստեղ այն, այստեղ, սպասես տանք ես, Այն այդ գրխարկվեսն են, կարող մարդ գնակա ու պոխավակին։ Արիտ, այդ կատ։ Չէ, պոխավակել ու բանում իտ գլավն էր ոնց անին։ Հա? Չկետանում ու սարլ ես գնացինք։ Պարոն գեներալ հետաղության պետ Մայոր Սահակյան։ Պարոն գեներալ, իրականացված գործողությունների ընթացքում հակառակորդը 3-0 է տվել։ Ապրեք։ Դե հիմա թող իրենց քաղաքական ու զինվորական Ղեկավարները իրենք պատասխանատվություն կրեն կատարվածի համար։ Եթե նրանց համար իրենց զինվորի կյանքը արժեք չունի, ապա մեզ համար ամեն զինվորի կյանքը անգին է։ Շտապում ես։ Բուշքորը ասես, որ ես դուրս եմ գրում։ Բայց դու քեզ լավ ես գում։ Նորմալ։ Ցավեր չունես։ Ես ոչ մի բան չեմ զգում, ոչ էլ ցավ։ Լիկա։ Բան չի կա, ես լավ եմ։ Շատ կարևոր է, որ ցավեր չունենաս, հարցը միայն ցավը չի։ Եթե դու հիմա ցավ կամ անհանգստացնող ինչ-որ մի բան զգաս, դա ինչ-որ բանի հետևանք պիտի լինի։ Այնպես որ ասա։ Ես իրոք ոչ մի ցավ չեմ զգում։ Ուրեմն շատ ավելի լավ։ Գնամ արդեն։ Սպասիր, ես հիմա մի քանի տեղ կգրեմ, որ շուտ կազդուրվես։ Եվ պետք է խոստանաս, որ կպարկես։ Ես տեսնում եմ, որ դու ոչ ոք չունես։ Մենակ ես ապրում։ Ես քեզ եմ հեռախոսի համարն էլ կտամ, լիկա անպայման կզանգես, լսում ես։ Հանգստեղ, ես լավ եմ։ Անպայման կզանգես, լիկա։ Հանգստեղ։ Ես կմտածեմ քո մասին։ Մերսի շատ։ Շնորհակալ եմ։ Ուսում ինձ ես պասում։
Mare? Bare. Basta cum ce să nu? Voi ce mi-am dat să-i mecă? Jamina Elis? Cani snavar? Da, el da să-i mijăm că. Mare ca să sunt ce el. Voi ce mi-am dat să-i șute, că el e mai încă de la meci. Ես ընկերը չս է ճանապարհը, մոթոնավականից եմ, մեկ էլ կս մի անգամից եկա ստեղ։ Հը, մտնենք ներս, ուրտա։ Հա, մտնենք։ Հիմա չես ասել է ինչ ա եղել։ Զգուշ եղեք։ Պատերազմը դեռ չի ավարտվել։ Հակառակորդը նենգ է։ Դուք պետք է պատրաստ լինեք ամեն րոպե դիմակայելու։ Ցավում եմ ձեր ընկերության։ Բայց նա իր կյանքի գնով կանխեց Հակառակորդի մի նոր դիվերսիոն գործողության փորձ։ Հրամանատար, աչալուրջ պահակային ծառայության համար շարքային Գորմանուկյանին ներկայացրեք խրախուսման։ Լսում եմ, պարոն գեներալ։ Հետ մահու։ Կրկնում եմ, ձեզանից յուրաքանչյուրի կյանքը մեզ համար շատ թանկ է։ Ձեզ տանը սպասում են։ Գուշ եղեք։ Հաջողություն։ Բարի ծառայություն։ Գնում ես։ Ուր ես գնում։ Հիմա էլ դու հորքուր։ Բայց ինչ ես գորում, դու բոլորի վրա գորում ես։ Լավ եմ անում, ի տարբերություն ոմանց, սա իմ տունն է, ու ինչ ուզեմ են էլ կանեմ։ Չափը տանցնում ես արդեն Լուսինե։ Դու ավելի լավը ոչ մի բան մի ասա, թե չես ահա որ ջղայնացած եմ ու կաղա նենց գորամ։ Վերջացրու, հա։ Ես քեզ ուզում եմ օգնել, ուզում եմ ճիշտ ճանապարհ ցույց տալ քեզ։ Մեկ կլինի քեզ օգնի, Օրկուր ջան։ Այդպես մի խոսի, ես ուզում եմ քեզ օգնել։ Դու ինչ գիտես ինչա կատարվում։ Ես շատ լավ տեսնում եմ, թե ինչ է կատարվում այստեղ։ Դու ոչ մի բան էլ չգիտես, Օրկուր ջան։ Ես գնամ։ Ուր ես գնում։ Չեմ հասկանում, ուր որ գնում եմ։ Սա իմ կյանքն է, ու ես եմ որոշում ինչ անեմ, հասկացա՞ր։ Իսկ եթե դու սխալ ես։ Ուրեմն ես ինքս պատասխան կտամ իմ սխալների համար, եթե իհարկե թույլ տաք ընտանիքով։ Դու Նարեի հետ շատ վատ էիր խոսում, վիճում էիր, ես լսում էի։ Ինչ եք ասում, օ, ես կխելագարվեմ, ինչ ա կատարվում հետդ հորքուր։ Չես հիշում ժամանակին ինձ ոնց էիր ատում, ես հարազատը չէի, չէ։ Բայց Նարեին ինչի՞ չես ատում, կարող ա բանա փոխվել։ Ոչինչ չի փոխվել, Լուսինե, արդյոք մի եղիր, հա, բարիացել ես։ Վերջացրու։ Ես գնացի։